Առաջինը բերեք պատմական ժամանակահատվածը բաժանեք մասերի ու հասկանաք, թե արդյոք Հայաստանում առհասարակ կա գոյություն ունի ադրբեջանական, այլորպես այդպիսին ադրբեջանական անվանվող մշակութային ժառանգություն. Հայաստանում կա Կովկասյան թաթարների մշակութային ներկայություն, այսինքն գերեզմանաքարեր եւ այլն եւ այլն, որոնք նորմալ վիճակում են, ձեր չեն տրվել, չեն վնասվել, անձամբ ինքս տեսել եմ եւ փորձում եմ ուշադրության կենտրոնում պահել այդ խնդիրը։ Հայաստանում կան տարբեր ազգերի երկրների մշակութային ժառանգության հատվածներ, հա, կոմպակտ կամ առանձին-առանձին, որոնց պետք է ասել, որի պատիվ մեզ ձեր չեն տալիս, բայց որպես այդպիսին ադրբեջանական նկատի ունենալով այսօրվա Ադրբեջանի Հանրապետությունը մշակութային ժառանգություն չունենք։ Ունենք խորհրդային 1935 թվականից հայտարարված ադրբեջանական ներկայություն, որտեղ էլի շատ լուրջ վերապահումներ պետք է անենք, որովհետև մենք չգիտենք ադրբեջանական ասելով տվյալ հատվածում դա լեզգի Կովկասյան ալբանացիների, Թալիշների, Ուդինների, թե Կովկասյան թաթարների մասին է խոսքը, տեսեք, որպես այդպիսին բուն ադրբեջանցի հասկացողություն գոյություն է ունեցել միայն Իրանի տարածքում, բայց ըստեղ էլ պատի հիմնավորապես պատկերացնել, որ այսօրվա Ադրբեջան հասկացողությունը ոչ մի կապ չունի իրանական ադրբադագանի ազերիների հետ, որովհետև այսօրվա ադրբեջանցի հասկացողությունը կամ Կովկասյան թաթարը դա Թուրքմենստանից եկած թաթարական տարն է։ Ինչ վերաբերվում է ադրբեջանի խորհրդային տարիներին արկա մշակութային ժառանգությանը, մենք շատ լավ գիտենք, որ խորհրդային միությունում կար գաղապարախոսական մշակույթ, եւ երբ որ մենք ասում ենք խորհրդային մշակույթ կամ խորհրդային ադրբեջանի մշակույթ, իմ մասնավորի նկատի ունենք խորհրդային գաղապարախոսության մշակույթի տարեր, որոնք նույնպես Հայաստանում շեշտված կերպով չկան։ Հայաստանում կա իրանական մշակութային ներկայություն, Կովկաս թաթարյան, ասորական, բազմաթիվ ազգերի, ռուսական, հունական, կոնֆեսիոնալ տարբեր դրսևորումների, հա, միայն Գյումրիում եղել են 4 տարբեր եկեղեցիներ՝ ռուսական, հունական, կաթոլիկ եւ հայ արաքելական։ Հա, Հայաստանում կան մզգիտներ, մինարետներ, ահազվան չէ, բայց որպես այդպիսին ադրբեջանական մշակութային ժառանգություն մենք Հայաստանում չունենք։ Եվ որպես մասնագետ ասեմ, որ այդպիսին այսօր Ադրբեջանում անկախանալուց հետո ստեղծում են, անում են, հասկանալի է, եւ նույն կերպ Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում եւ բուն Ադրբեջանի մասին խոսալիս, մենք պետք է հիմնավորապես արտարությանը դուր տանք եւ ասենք, որ էլի չկա ադրբեջանական մշակույթ հասկացողությունը։ Դա նորից նույն հայկական, թալիշական, ուդինական, լահիջական, թաթերի, լեզգիների, դաղստանցիների, կովկասյան ալբանացիների մշակույթն է, որովհետև Ադրբեջանը բազմաէթնիկ և ֆեդերատիվ երկիր է, որտեղ ինչքան էլ որ մյուս ազգերը ասիմիլացվում են վերջին 60 տարիների ընթացքում, մենք պատմական դարը փորձ ունենք սրա հետ կապված, այնուամենայնիվ էթնիկ կամ էթնիկ պատկանելության հետ այդ ազգերը, այդ ժողովուրդները նույնականացված են, իրենք շատ հեռու չեն գնացել։ Ես չեմ խոսում հարցի քաղաքական կողմից, դա ուրիշ դաշտ է, դրա հետ կապված առանցին զրույց կարելի է ժամերով խոսել, քննարկումներ, գիտաժողովներ անել,
բայց մշակույթի հետ կապված բերեք պայմանավորվենք, որ եթե իրանական ադրբատականի կամ ազերիների ադրբեջանական ժողովրդի հետ որևիցե կապ չունի ադրբեջանի հանրապետության ժողովուրդը, եւ ադրբեջանը բազմաէթնիկ լինելով տարիների ընթացքում, տասնամյակների ընթացքում համակցվածության եւ համադրման արդյունքում է այսօր ինչ-որ մի բան ձևավորում, ուրեմն խոսանք եւ ճշմարտությունը ասենք, որ անգամ այդտեղ ադրբեջանական մշակույթ հասկացողությունը կամ որպես այդպիսի նման ձևակերպումը շատ լուրջ հարցեր է ծնում եւ շատ լուրջ քննարկումների պրոցեսների կարիք ունի։ Ինչ են անում այդ երկրի գիտնականները եւ վերլուծաբանները այս ուղղությամբ, հարցինս կոմն է։ Վերջին 150 տարվա ամեն ինչը կապում են այն հանգամանքի հետ, որ իրանք այո իրավահաջորդն են կամ այդպիսին են, ինչպիսին է Իրանը, այդպիսին է, ինչպիսին է Իրանի ադրբեջանական հատվածը, բայց ստեղ շատ լուրջ ախում կա եւ փաստ է, որ միևնույն ժամանակ իրանք իրանց հայտարարում են թուրքական ժողովուրդ։ Եվ ճիշտ են ասում այս առումով, որովհետեւ իրանց արմատները գալիս է Թուրքմենիայից, թուրքական մշակույթից, թուրքական ազգերի մշակույթից է գալիս ավելի շատ։ Այնպես որ հարցին իրականում մենք պետք է հայ մասնագետները, միջազգային մասնագետները լուրջ ուշադրություն դարձնեն եւ օգնենք, որ իրանք էլ հասկանան ինչի մասն է խոսքը։ Եթե իրանք ասում են ադրբեջանական մշակույթ կամ ասում են, որ Հայաստանում կա ադրբեջանական մշակույթ եւ այլն եւ այլն, նորից կգնեմ Կովկասյան թաթարների մշակույթին, մատով ձեր տրվող չի եղել, շատ հետաքրքիր նմուշներ կան, պատմական են եւ ի պատիվ հայ ազգագնացությանը, հայ քաղաքացիներին եւ մեզ բոլորիս ձեր տվողներ չեն եղել։ Ես մասնավոր մի քանի դեպքերի հետ կապված բան ասել չեմ կարող, որովհետեւ ովքեր որ տարբեր երկրներում ողագի մշակութային ժառանգության նկատմամբ բանհարգալից վերաբերմունք են ունեն, բոլոր երկրներում էլ ունեն, բայց մեր մոտ չկա քաղաքականություն, որ այլազգի մշակույթը Հայաստանում չպետք է լինի կամ այն ինչ կա դա հայկական է, այն ինչ արվում է Ադրբեջանում, հա, բազմաթիվ եկամ հայկական չէ, ասենք իսլամի մշակութային ժառանգություն է, ասենք Կովկասյան թաթարներին է, չէ, Իրանինն է կամ ճշտագարակը, նման բան չկա, մեր համար պատմությունը գիտություն է, արժեք է եւ հիմք է մեր հարևանների հետ հարաբերվելիս։ Ուրեմն տեսեք ինչ է կատարվում։ Սարգիս Բաղդասարյանը, մենք ենք մեր սարերը վերնագրով ուշակոտող ունի Ստեփանակերտում, որը Արցախի եւ արցախցու խորհրդանիշն է։ Իրականում հեղինակը նաև շատ է սիրել անվանում, ասել է Ղարաբաղցիկ, հա, քիչ առաջ իր տղայի հետ էի խոսում եւ գրառմանս հետ կապված զանգեց, փորձեցինք մի քիչ շփվել, հասկանալ հարցը, ով ի դեպ դեմ է որպեսի Սարգիս Բաղդասարյանի այդ ուշակոթողը երկրորդվի կամ կրկնօրինակվի Հայաստան, Հայաստանի որովիցե մի կարգտոյալ դեպքում ներսես առնով մի երիտասարդ առաջարկի արել մշակույթի նախարարությանը, որ նույնությամբ կրկնենք այդ ուշակոթողը Գորիսում, թե որտեղ, հա, եւ ընդ որում գիտեք վադը որն է, թուղթը հրապարակել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության եւ սպորտի նախարարությունը, ստորագրել է եւ պատասխանել է նամակին ուշակոթողի անունը
հավաքելով, այսինքն գրված է տադիկն ու պապիկը։ Ժողովուրդն ասում է ձեդոն ու պապոն, տադիկն ու պապիկը, պապիկը դա մի բան է, որը ժողովրդական ընկալում է կամ ժողովրդական բանահյուսության տարունի իր մեջ, բայց արցանը հեղինակային իրավունքով ստեղծագործությունը ուշակոթողը արցան եմ ասում, որովհետև երկու հսկա պորտրետներ են, ճարտարապետական տեսքով գիտեք, ունի իր անվանումը, որը մենք ենք մեր սարերն են։ Հիմա տադիկ ու պապիկի տակ ստորագրելը արդյոք ճիշտ է, սա կոպտագույն սխալ է և լավ չէ, որ մշակույթի նախարարությունում ԿԿՄՍ-ում այդ բանին ուշադրություն չեն դարձնում, կանգ այդ խնդրին։ Նախ որ Աշոտ Բաղդասարյանը, ով Սարգիս Բաղդասարյանի որդին է, դեմ է և իր ինքն էլ քանդակագործ է և դեմ լինելով հանդերձ, նաև վավերացված իրավաբանորեն իր հոր ստեղծագործությունների իրավահաջորդն է, և զբաղված է իր ծնողի կամ նաև ասենք Հայաստանի քանդակագործության պատմության մեծագույն վարպետներից մեկի ստեղծագործությունների պաշտպանության փովեսի բաներ չունեմ։ Սա մեկ։ Երկրորդ, որ րոպեին մենք այստեղ ունեցանք նմանատիպ մի բան, նույն րոպեին Ադրբեջանի ձեռքերը ազատ են Արցախում և ինքը կարող է ասել ունեիք, ունեք։ Հիմա սա ես չգիտեմ ինչպես կարող է ազանցել, որ սա չգիտեմ Սարգիս Բաղդասարյանի հետ աշխատել են ադրբեջանցի բանվոր է եղել, կամ չգիտեմ նյութը տվել են Բաքվի չգիտեմ ինչ բանով, դա ադրբեջանական է։ Կարող են, դրա փորձ ունենք։ Երրորդ, ուշակոթողը մենակ ծավալ չէ։ Երբ որ ես այս նյութով այս բանը անում եմ, այդ նյութը ունի նաև գույն։ Եվ քանի որ միատար մի կտոր քարի չի պատրաստված ուշակոթողը, հա, նույն գույնը ստանալը ևս խնդիր է։ Չորրորդ, երբ որ մենք բուն իրանշանակության մասին փորձենք մի փոքր տրամաբանել, մենք ենք մեր սարերը Ադրբեջանին ենթարկվող Լեռնային Ղարաբաղի ինքնավար հանրապետությունում անելը և այսօր Հայաստանում այդ ստեղծագործությունը կրկնելը արմատապես այլ նշանակություն են ունենալու։ Այսինքն այն ինչ ընդեղ հաղթանակի ուժի արժանապատվության ինքնության խորհրդանիշ էր, ստեղ դառնալու է ընտանը ծաղի խոնարելու, գնով խոնարելու, Արցախին հրաժեշտ տալու խորհրդանիշ։ Այսինքն փոխվում է նշանակությունը նաև հասարակության համար, ծածկիլիգիայի սա ամենավերջի քաղաքի մշակութային ժառանգությունից, ամեն ինչ պետք է վերենք Հայաստանում նորից կրկնենք։ Ես ոչ թե ենթադրում եմ, այլ վստահ եմ, որ 30,000 քառակուսի կիլոմետրի վրա տեղ չի անի այդքանը կրկնելը բանկերով, եկեղեցիներով և ամեն ինչով։ Եվ վերջապես ամենագլխավորը, իսկ ով ասես, որ տեղում պտի չմնա, մենք պտի չհետևենք, որ ձեր չտան, մենք պտի ամեն ինչ չանենք, որ ինքը լինի պահպանված, և ամենագլխավորը, իսկ ով ասես, որ դա հավեր լինելու է Ադրբեջանի տիրապետության տակ, վերջապես այսօր հարց կա, որ արցախցին պահպանված երաշխավորագրերով պետք է վերադառնա իր մայր հայրենիք։